Այս շաբաթներուն մեր հայ առաքելական եկեղեցվո դոմարի մեջ կամ օրացույցի մեջ դարբեր գիրագիներ են, անցած շաբաթ անիրավ դնդեսներ, անգարաջ անարակ որդին է, այսօր անարտար թադավորը, թադավորի մասին է, երկրով մեջ այդ թադավորը, և ամենը ուգաս ավետարանի մեջ են, այսօր 18-րդ գլուխի մեջ է այս թադավորի արագը, Հիսուս պատմում է ուգաս 18-ը մեկենութը, որում վերնակիրը հիմնական արագը աղոտքի մասին է, աղոտք, Հիսուս աղոտելու մասին է սովեցնում, աղոտելու մասին, ուրեմն աղոտելու համար մեկ դիգի մգար դունը մարդ էր հավիրետ, ճաշի, հյուր, և աճապ գիտեք դիգիներ ու ճաշկը պատրաստեն, հաջելի, Հայաստանցիները հատկապես շատ հաջույքով գնեն, հյուրասեր են, միշտ փողոցները մարդվեր հյուր ընգալ են, բայց ամերիկացիները աճապ հյուր ընգալ են, ուդար եգրին ուրածիներ մեջ, այսենց լուրջ ճաշարանգը նախընտրեն դալին, քանդե դունը դալին, հոն ատպես են տումված, բայց ինչ-որ է, մեկ անգամ ճաշի հրավիրած է մեկը, ուդար եգրացին իր դունը, և գինը, մայրը աշխատում է, սեղանն է պատասում, ճաշն է պատասում, ամբողջ օրը հոգնած, ասակ դրդունչով, իվերջով ասում երեխայինիս, ինչ էր այսօր այս լեցուն քորձ եմ անում, դրդունչում է, հյուրերը պիտքան, իվերջով վերջացին ամեն փանգը լա, սեղանը կպատրաստ է, ճաշը տրված է, որպես քրիստոնյա, հիմա բոլորս ակ քրիստոնյաներ ենք, աղոտ պետք են ճաշեն առաջ, չէ՞, պետք է օրհնենք սեղանը, մաման գտարնա երեխային, 5 տարեկան աղջիկան գսե, որ աղջիկս դուն աղոտ է սեղանը, բնավ չէր աղոտած աղջիկան գյարաջ, մամա կսիս չեմ կիրեր, կիրեք, 5 տարեկան երեխան չեմ կիրեր, ինչ պետավ, աղոտ է աղոտ աստծո հետ, ինդի խոսիս, ինչ որ մաման գսե, անդանք աղոտ է ասկծար, գել է ծերկերը գտնե, ով դեր գսե, ինչո համար ես այս հյուրել այսօր հյուրավրեցի։ Մեկ անգամ մեկը գմահանա և թաքսի վարորդմը, վարորդը երգինք երտա և Պետրոս առաքյալը իրեն գտանի երգինքի մեջ, կսե ինչ էր քու գործդ, որ աշխարհի վրա կփանա, կյանքի քիրքը գնայ, աս ով էր, անուն ազգանուն գնայ, հա, կսե ես թաքսի, ով, մեկ դոր թաքսի վարորդին ամեն է շկեղ շորերը գուտա, Պետրոս առաքյալը, և ամեն է լավ ոսկի ու զարտված մետակսյա շորեր, կավազան ոսկի ու կավազան, ամենի լավ սենյակը գտանի իրեն գհերյուն գալը գսե, կու երգինքի մեջ դեղըտ այս տեղն է, վարորդ, թաքսի վարորդ, պատվելին ուկա, մեկա հաջորդ ուկա պատվել, ով ես տուն իմ անուս ջոզ, Մստր Բրաուն է, Բրաուն է անուս, Թոմ Բրաուն է, պարի կարձսը, դու նինչ ես, ես բատվելի եմ, վերաբատվելի դոքտոր և այրըն, հաղ ես է շատ լավ, մեմ այրեն սովորական շորգու դա, սովորական տաղտայի կավազան, մեմ այրեն ամենի սովորական սենյակը, բատվելի, միրով է միրով բետրոս առակյալ, գսե, հասկծա գսե, բա ես բատվելի եմ աճապ կեզի համար կարրոզեր եմ խոսոր եմ, ինչ մետ է որ ատ վարորդին դարիր, ամեր լավ դեղ ինձի, գեցիր, գեցիր, գեցիր գսե, գսե եպ որ դուն կկարոզեիր, ամեն ժողորդը կբարգեր, իսկ երբ ատ թաքսի վարորդը կկշեր, ամեն մարդ կաղոտեր, ուգաս 18-ը, մեկեն 8-ը, անոնց արագ մնալ ըսավ, այս բանին վրայա, պետք է որ մեն ադեն աղոտ կնել ու չցանցրանալ ըսավ, թադավոր մգար քաղաքի մեջ, որ աստուծմ է չեր վախնար ու մարդ է չեր ամշնար, և նույն քաղաքի մեջ որ պևայրի մգար, որ անորգու կար ու գսեր, իրավունք ըրե ինձի ու ազատ է զիս իմ ոսոխես, ժամանակ մը չեր ուզեր անոր մտիկներ, բայց ետքը ըսավ իր մտքի մեջ, թե եվ աստուծմ է չեմ վախնար ու մարդ է չեմ ամչնար, քոն է այս որ պևայրին զիս ցանցրացնելուն համար իրեն իրավունք ընեմ, որպեսի չկա ամեն ադեն ինձի թախանց է, դերը ըսավ, լսեցեք, անիրավ թադավորը ինչ կսե, հաբա աստված իր ընդվյաներուն իրավունք բիդի չնե, որոն ծերեք ու կիշեր
իրենց աղեն թեր եւ երգանամի դալ ըլա ցեզի գսեմ թե շուտով անոնց իրավունք բիդինա բայց որդի մարդի եպքա արդյոք հավատ բիդի կտնե եկրի վրա ամեն փակը լասը խոսքին ընտեսվալ ընտեսում գնակ մստին արդյոք դուք հավատում եք երբ որ աղոթում եք որ աղոթներում պատասխան կպիտի ստանաք այսօրվա պատգամը աղոթքը երբ պատասխան կստանա եւ երբ պատասխան չստանա Աստծո խոսքը ասում է, եթե աղոթում ես եւ պատասխան չես ստանում, ուրեմն արդյունք սպասելու աղոթքով չես աղոթում։ Եթե նպատակասլաց արդյունքով չես աղոթում, արդյունք մի չստանաս։ Դա ուրեմն շատ աղոթի համար շատ խոսքեր կան Աստծո խոսքի մեջ, թե ինչպիսի աղոթներ դեր գուզե եւ ինչպիսի աղոթներ չուզե որ աղոթենք։ Հետևաբար Հիսուս Փարիսեցիներին ասում էր, Եթե աղոթում եք, աղոթք չէ որ մենք անտատար երկար փառակ խոսքեր խոսենք, գրնություններ ունենք, երկար ժամանակ խոսենք, այդ չէ աղոթքը։ Աղոթքը Աստծո հետ հաղորդակցությունն է, եւ իրեն հարադեպ աղոթելը դա է որ նույնիսկ եթե պատասխանը չես ստանում, ստացել շարունակել հավատքով աստծո հանձնել քու այդ նյութդ հարադև դա ասել է ոչ թե անտատար նույն բանը երկար փարեր գտնելով ինչպես փարիսեցիները գսեին շատախոսությամբ այդ չէ աղոթքը ապա հավատալու որ աստված լսում է եւ պատասխանում է աղոթքին այդ է հարադև աղոթելը ժամանակ մեկը վերջես մգրդվեց, մգրդության հաղորդություն ունեցավ եւ անցի մեկը հովի դեսավ անցը լալիս էր եւ որ դեսավ դվյալ անցը մգրդվեցավ մգրդությունը գիտեք ինչ եւ կա աշխարհես նաեւ կա մգրդեսավ աշխարհության մգրդության մասին հարցուց հովի ինչու ես լալիս դիք նոճը ասում է այս անցին ամառ ես 20 տարի աղոթում էի ինչ պիտի լիներ եթե հուսահատված լալ այլևս չաղոթե իրեն ամառ Եվ դվելյալ անձը այսօր բիդի չի մգրդվեր, բիդի չաբաշխարեր, բիդի չի պոխվեր։ Աղոտքը ուժ ունի, ամեն։ Հիսուս այս առագով մեզ սորվեցին է, ինչպես աղոտել, որ պատասխան ստանաս։ Հատանք, որ նորեն գսեմ երկար խոսքերով խոսքերը չեն, որ աղոտքը հասանելի պիտի դարձնի, հապա հավատալ Եվ վստահիլ աստծո որ այդ աստվածը լսում է եւ պատասխանում է։ Եվ այդ օրը մենք միտաղոթենք մինչև վերջ։ Հիմա չէ օրը ժամանակը գուկա մենակ դեսով պատասխանը եկած է։ Մենք շարունակում ենք աղոթել։ Ասկելով ինչպես աղոթքը արդյունք կունենա։ Այս հատվածի մեջ որ գարտում ենք Ուգաս ավետարան 18 անոնց արակ մսավ այս բանի վրա թե պետք է այն ամեն ադեն աղոտ գնել ու չցանցանալ եւ բադմությունը բադմեց ում մի գնգամը գինը որ այրի էր մենակ էր թադավոր մգար քաղաքի մեջ ու ասում է չէ վախնար մարդ մեջ չէ մախնար եւ նույն քաղաքի մեջ որբեւ այրի մգար ուրեմն պատկերացնում եք թադավոր Ինչպեսի թադավոր, ոչ աստուց մեկ վախնա, ոչ ամարդուց մեկ գամչնա։ Այս թադավորը աստուց մեկ չէ վախնար, այսինք ուզած գնա մարդայար չէ ամչնար։ Ինչպես կնա իսպեսի թադավոր մը արդար որոշում գայացնը։ Հնակ պատկերացնել։ Եվ մեկումը որ, երկու կոնտրաստները նայինք թադավորը ուժի քերակույնը անաստված Եվ մեգեմ չամուշ ամեն բարձր դեղն է հասարակության մեջ այն ադեմվա ամենե խոցելի դերես այսօր ալորոշ չապով ամենե խոցելի մասան գին արարածն էր եւ գնգան մի տեսակ է դե որպեվ այդի երկու կոնտրաստներ ենք դերսում աս պատմության մեջ հագասական պատկերն է մեկը շատ ուժեղ եւ մեկը շատ դեղար եւ ինչպես է որ այս անարդար թադավորը անասված թադավորը
այսպես դգար անցիմը խնդիրը լուծում է։ Հիսուս մեզի դա է սորվես, ուզում եմ հասկնակ, առագի նպատակ է դա է։ Ինչ էր իր խնդիրը, և նույն կարգի մեծ, որպև այգի մնագա, որ գուկար ու անուր գսեր, ինչ էր ուզում։ Երորդ համարը, նույն կարգի մեծ կար, իրա գուկար ու անուր գսեր, ինչ գսեր։ Ինչ է ուզում, իրավունք, ոչ թե իրավունքը խախտե, ընդարապես անարդար թադավորները իրավունքը խախտեն։ Այս գինը ուզում էր իրավունք, ասում ասում է խնդրում եմ շիդակ կորզ բրել ձի համար, որպես թադավոր, դու գնաս ամեփանել, առաջինը իրավունք ըրե, ու երկրորդը ինչ էր, ազատեզիս, ոսող ես, հագարակորդես, մեկը գա իրեն ջնշում է, հիմա չենք գիտեր մանրամասնությունները, որեն երկու խնդիր ունի, երկու սպեցիվիկ հարցեր են հրգացում թադավորին, և պատկերացեք ինչպիսի պատասխան գրնա ստանալ, այս գինը թադավորեն ուզում է իրավունք, առանց գաշարկ տալու, առանց փող տալու, որտեղ չունի, և երկրորդ, ուզում է թշնամի են ազատվի, անգեր լելով հետևանքը թադավորին որոշում են ազատվիլ իմ ոսոխես։ Ինչպես իրականանում է այս կնգան, եթե պատմությունը գարտանք, գտեսնանք, որ իրականանում է դա, իրականանում է, այս կնգան խնդիրը լուծվում է, ինչպես է լուծվում։ Առաջին դեսնում ենք, որ ժամանակ մտադավոր չեր ուզեր անոր նույնիս մտի գնել, բայց ետ կսավ իր մտքի մեջ թադավորը, թե եվ աստուծ մեջ չեմ վախում արդոնը չեմ անմշնար, քոն է աս որպե վայրին ինձիս, ինչին համար, ծանցրացրելու համար, դուք դեսատեք ծացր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 
ας գինը այս անասված մարդուն ինչպես կրծավ իրեն մի բան ըներ դալ, որ ինքը չար անասված անարդալ մարդ էր։ Դադավոր ինձ ինձ ինձավ, կոն այս որպև այրին զիս ծանցնացուն համար իրեն իրամում ունեն որպեսի, չի կա ամեն ադեն ինձի տախանց է։ Ուրեմն, ովքեր որ կուզեն աղոտքը բադասխանվի, Հիսուս դա է սորվեցնում։ Չորս ըսկզբունքներ գան, կու աղոտքիտ բադասխանը ստանալու համար։ Ովքեր որ այս բատմության մեջ, առագի մեջ Հիսուս մեջ չորս ճշմարտություններ սորվեցնում։ Ովքեր աղոտում են, պիտի աղոտենք արդյունքի համար, ոչ թե պիտի աղոտենք կորձի համար, դա բայ աղոտեցի, կորձսի, խաչակնգեցի, կացի, թես ատպես է կարդ։ Չորս ըսկզբունքներ աղոտքը նպատակային տարով, առաջինը հարադևությամբ աղոտել, այս գինը շարունակապար աղոտում էր հարադևությամբ և անտատար խնդրում էր, ասում էր իր խնդիրը, չեր թատարում, հիմա դերը ասում է հարադևությամբ աղոտել, առաջին է սկզբունքը, ատնյութին համար շարունակե հարադևությամբ շարունակի աղոտել, առաջին պայմանը որպեսի քո աղոտքը պատասխան ստանա, պիտի հարադևես աղոտքի մեջ և պիտի չգենաս, այս գինը քալիս էր նույն խնդրանքով, նույն հարցով, թադավորինքով, էլի եկավ, էլի եկավ, թադավորը դեսնում էս, առասված թադավորը դեսնում էր, էլի եկավ ասկին, էլի եկավ կովս, էլի եկավ, Հիսուս ասում է, եթե անարդար, անիրավ, անաստված թադավորը մի լավ բան է անում ինչից ելելով, ես, որ արդար եմ սիրող կտացքեզի պիտի չնեմ, աստված այդպիսի ասում, ուրեմն հարադև առաջին սկզբունք, հարադև որեն աստծո դար, և 7-րդ համարը, հաբաստված իր ընդրիաններուն իրամունք պիտի չնե, որոնք ցերեկ ու գիշեր հետ գաղագեն և երգանամի դալ Ալլահ։ Ուրիշ խոսքով առաջին սկզբունքը աղոտքի պատասխան ստանալու հարադև որեն շարունակե, այս գնգան հաջողությունը հարադևություն էր առաջին։ Երկրորդը, քաղտնիկը, պայմանը արդյունք ստանալու աղոտքի,
Այս գինը գիտեթ է ինքը ինչ էր ուզում։ Մասնավոր աղոթք, կոնկրետ նյութ։ Այս գինը գիտեր սպեցիֆիկ ձևով ինչ էր ուզում։ Ինչ էր ուզածը։ Իր արդար թադավարությունը դե եւ երկրորդ զիս ոսոխես ազատ է։ Այս գինը հստակացած աղոթում էր։ Որտեւ աղոթքի մեջ զորություն կա եւ այն ադեն դերը պատասխանում է քո կոնկրետ հարցիդ։ Փոլոսը գիտենք 5 դագարանի մեջ Աննայի աղոթքը, Աննայի աղոթքը, գիտեք Աննայի աղոթքը։ Ում մայրներ Աննան։ Ինչպիսի անձնավորություն էր Աննան։ Խոնար։ Ինչ էր ինքը, նորեն գին մներ, որ ամուլ էր։ Ամուլ։ Զավակ չեր ունենում։ Դաջարը կնած ուխտարավ։ Հեղի կանոն ալեգավ խոսեց իրեն հետ։ Լեսավածի խոսում է իրեն։ Ասավան կինով ծեր ես, աս այգին գպավ է շատ ես խմեր, թուրս արի։ Սավ ես չեմ կինով ծատ ես աստու էդ աղոտում եմ։ Աստու թուրս են անում կահաննան եգեց էդ։ Սոսավ ես աղոտք կեմ անում։ Ինչ էր Աննայի աղոտքը։ Զավակ չեր, մասնավոր զավակ, դղա զավակ, սպեցիֆիկը դա է, զավակը զավակ է, աղջիկն է զավակ է, չէ, չէ, դղա զավակ։ Եվ Աննայի բարակային ինչ առավ, ճիշտ այդ պատասխանը առավ։ Եվ զավակը դարձավ ամեն թակավորներուն, օձողը առաջին թակավորներուն, օձողը օրենքի մարդը, Սամվել ամենը բարձր, մինչև այսօր հիմա, երբ կաթողոս կոչվի, թակավոր նախակահ կոչվի, եկեցին ու կոչե թակավորին։ Աստուծո ներկայացուցիչ դարձավ Աննայի զավակ առաջին, հոգևորական դարձավ, Մարգարեն, առաջին թակավորը ինքը կոչեց, ցավուղին ալ Դավիթին ալ։ Ամենք որ մասնավոր խնդրակ ուներ, շատ հստակ եւ շատ հադուկ։ Արդյոք կնաս այդպեսի աղոտ կնել։ Ինքը ուզում էր դղա զավակ եւ ադոր մեր աղոտում։ Եվ իրեն նվիրելու համար, Աստծո նվիրելու, նաև նպատակալ կար, զավակն որ քեզի պիտի նվիրեմ, ուխտի զավակ էր, ադալ պայմաններից մեկն էր, եւ այդպես էլ լավ։ Աղոթում է զավակի համար, բանալ սպեցիֆիկ իր փառքին համար։ Եվ ասված առանց պատասխան։ Երրորդ, չերմերանդ պիտի աղոթես, հավատալով պիտի աղոթես։ Չերմերանդությունը այդ ուժն է, որ մեզի մղում է մեր դժվարությունները հաղթահարելու։ Չերմերանդ ես աղոթում հավատալով, որ ասիկա պիտի պատասխանի ասված։ Ամեն։ Եվ այդ չերմերանդությունը բանալին է, որ բոլոր դժվարությունները հաղթահարելու։ Արքեակներ կան այդ հավատքը չերմերանդությամբ, որ հավատում ես ըսածիդ կամ խնդրվածքիդ։ Չերմերանդ տա ըսածիդ։ Եբրայեցի 5:7-ը, որ իր մարմինին օրերը սաստիկ գոչումով ու արցունքով աղոտ եւ աղաչանք մատուցանեց անոր, որ կարող էր զինք մահվանե ազատել։ Հիմա Հիսուս ինչպես է չերմերանդ էր աղոթում։ Անգերելով էր աշակերտները Հիսուսին նայցան, ասին դեր մեզի աղոթ է սորվեցուր։ Եվ այնարին դերունական աղոթ սորվեցուր։ Հիսուս աղոթում էր չերմերանդությամբ, հավատքով, իր խնդիրը Աստծուն էր ներկայացնում։ Եվ այդ աղոթքը երելով աշակերտները սորվեցան, որ արդյունքը ունեցան։ Հակոբոս 5:16-ի մեջ բոլորս միասին կարդանք. Ձեր անձանքները իրարու խոստովանեցեք ու աղոտ կրեք իրարու, որ գեսի բժշկվիք արտարին, որ աղոտքը չերմարանդ աղոտքը շատ ազդեցություն ունի։ Ամեն։ Անշուշտ սկիզբը իրարու խոստովանանքը միտնես բարերգան, բայց արդար մարդուն չերմերանդ աղոտքը մեծ ազդեցություն ունի, ասում է դերը։ Փաստել Հակոբոս 5:17 եւ 18-ի մեջ գարտանք Եղիայի մասին. Եղիան մեզի պես գրքերու ենթագա մարդ մնել։ Մեծ ամիս եկվի վրա անցել չեկավ եւ նորեն աղոտ գրավ, երգի անցրեր դվավ եւ երգիրը
իր ուդուղով փոստուց։ Ամեն։ Կոնկրետ աղոտ կրեք։ Ինչ եք ուզում, ադոր համար կոնկրետ աղոտեցեք։ Դերո չի գամքին համացայն մասնավոր կոնկրետ աղոտք։ Ամեն։ Անցրևի համար աղոտեց Եղիան, որ չի կա, լույն ադեն անցրևի համար, որ կա։ Ամեն։ Ասված, որ փնությունը դիեզերք իր ծերքի մեջն է, քեր իշխան է, ամեն բան իր ծերքի մեջ, ամեն, ասում է ծերքի մեջ անգարով բան չի գա։ Կոնկրետ աղոտեցեք, աղոտեցեք, ինչպես կու աղոտքը չեր մեր անդ կթարնա, եթե կարևոր բան մնա ադիգա Աստուծո համար, չեր մեր անդությունը գաղյալ է Աստուծո կարևոր լալել, Աստուծո կամքին համար, և Աստուծո դեսիրքի մեջ նա ադիգա, Աստված ադ դեսիրք ես դված, որ այս աղոտեք, ասկում եք, և ուրիշ պամանը, որ չեր մեր անդ մարդիկ պիտի դեսնան դա, ամպոչ այդ Աստուծո դեսիրքը, և միջոց պիտի դառնա, որ այդ չեր մեր անդ աղոտքով Աստված պիտի փառավարվի, իր եկեղեցին պիտի մեծարվի, Աստծո ընտանիքը պիտի զորանա։ Վերջին գետը, աղոտքը, որպեսի արդյունք ունենա քո աղոտքը, դուն պետք է մաքուր լինենք մեր հարաբերության մեջ Աստծո հետ։ Եթե մեր հարաբերությունը, հարաբերության թերը, արդյունքը հասանելու համար աղոտքը մաքուր պետք է լինի Աստծո հետ։ Եթե մաքրություն, մաքուրը ասելով ինչ է, եթե փամը գա, որ խանգարում է Աստծո հետ մեր հարաբերությունը, մեղքը խանգարում է, եթե մեղքը գա, մեր հարաբերության մեջ դեր չի լսելու։ Այդ մեղքը պետք է խոստվանինք, պետք է զղջանք, պետք է ազատվինք, որ աղոտքը արդյուն ունենա։ Սաղմոս 68-ի մեջ, եթե սրդիս մեջ անորություն տեսնի, դերը պիտի չլսեր։ Ամեն։ Ամենքը սա դերություն, ամենը սխաններ ունենք, հետևը բան ինչ պիտի ենք, ադիվի ծրպակրեք, որ մենք ազատորեն, համարցագորեն դերոջը խորանի մոտանակ, ամեն։ Ինչ որ չեմ ասում, սուրպեր չենք փոլու, ամենք սա մեղավորներ ենք, բայց մեղքերը խոստվանինք, ծրպակրենք և առաջ կերտանք։ Ուրեմն Դավիթ Մարգարին դա ասում, եթե սրդիս մեջ անորություն լար, դերը պիտի չլսեր ինձի, մեղքը գարկե լապագե մեր հարաբերությունը Աստծո և աղոտներու պատասխանը, ուզեք որ պատասխանը ունացել աղոտքը, մեղքի վիճակեն, խոստովանիչ մեղքը և թուրս պիտի կաս։ Աբաշխարություն խոստովանանք, ի վերջո առաջին մնացորդացիոտը 14-ն ալ փոլորս կարտանք, այսինքն մեր աղոտքը թողոլա մեր երկրին համար, մեր Աստված մեզ ընտանիքներուն համար, անցին համար, եկեցին համար, ամեն մեկենիս համար, բոլորս կարտանք, իմ անունովս կոչված ժողովուրդը, եթե խոնահիի ու աղոտք ունեն, ու իմ երեսս խնդրեն, և իրենց չար ճամփաներեն թարնան, ես հար երկինք են պիտի լսեմ, անոնց մեղքերը ներեմ, անոնց երգիրը պիտի բժշկեն։ Ամեն։ Դերը խոստում է, ասում է, պիտի լսեմ երգենքեն ու պատասխանեմ, ու իրենց երգիրը պիտի բժշկեմ։ Արդյոք մենք այս վստահություն ունինք, Աստված այս արագի միջոցով սորվեցնում է ինչպես մեր աղոտները պատասխանվի, և անարդար թադավորը, որ ինք անարդարություն էր գործում, բայց շիտակ փանրավ, Աստված անարդար թադավորներում վրա այլ քեր իշխան է։ Ամեն։ Արագ ադոր մասին է, ես քեր իշխան եմ դեր ասում է։ Դերը քեր իշխան է։ Եթե ձեր խնդիր ունիք, որ անարդարության մեջ է փագուղի արջև, դեր ասում է, ես ադոր վրա քեր իշխան եմ։ Անարդար թադավորը իմ ցերկիս մեջն է։ Ամեն։ Անակ որ եթե անարդար թադավորը բարի փանգն է, Աստված, որ բարի է և արդար է, հու խնդիրներ ուզում չի դա։ Հիմա դերոջ առջև երթանք աղոտքով, ամեն մեկենիս վստահեմ, որ դեր մեզ հետ խոսեցավ, դեր ինչ որ խոսեցավ քեզ հետ, ուզե այս չորս սկզբունքները հավադարմորեն ընել հստակ
աղոթել եւ մաքուր աղոթել եւ չմեռնդությամբ աղոթել աղոթներ եւ մենք այսպես աղոթ կնենք աստված պատասխանալու է ինչպես կա աղոթ կպատասխանվի այս սկզբունքներով դերոջ արջև կնանք աղոթենք Ձեր հանցանքները իրար խոստվանեցեք ու աղոտ կրեք իրարու համար, որբեսի բժշկվիք, արդարին չէ մերանդ աղոտ կշատ ազդեցություն ունի։ Ոդեր արդար չիգա ոչ մի անց կեզ մեզ ատուն ես միան արդար և ճշմարիտ, բացնողալ եմ, որ մեզ արդարացրեցիրք Եվ աղոտքի միջոցով տունրաշներ ես կատարում մեր գյանքեր ես փոխում և ուրիշնյուն գյանքերը և բարականեր ես փոխում։ Աղոտեմ այսօր մեր համայնքին համար, ովքեր աղոտում են, իրենց աղոտները բարձրացնում են։ Ամեն մեկ անց, որ այս պատգամը լսելով ուզի արդյունավետ աղոտ կունենալ դեր, խնդրում եմ մեզ պատրաստես այս սկզբունքներով քեզի աղոտելու, արդյունքը սպասելու աստծո մեջ, որ ամենակարող է, սիրով է, կուտով է, ողորմած է, շնորհքի աստված է և իր զավակներուն հոգ կտանի։ Ամեն մեկ աղոտքի պատասխանիք ու գամքի համաձայն։ Օգնեոր մենք հարադևորեն, նույնիսկ եթե պատասխան հիմա չտեսնանք, աղոթենք, գիտակցելով որ դու լսում ես և պատասխանում ես։ Ամեն մեկ աղոտք պատասխանիք ու գամքի համաձայն։ Օգնեոր մեր եկեղեցին, Երևանի ավետարանական եկեղեցին, աղոտքի եկեցի լա, աղոթող եկեցի լա, աղոտքի զորտյան օջախ լինի այստեղը։ Այս աղոտները պարձրան և դուն պոլոր աղոտներով պարավորվիս։ Պոլոր աղոտներում պատասխան ես, ովքև որ այսօր եկած են ինչ-ինչ հոգսերով, ինչ-ինչ նյութերով դեր եկած են իրենց հոգսերը պերին, խնդրում եմ այսօր հրաշքդ կատարես, եթե բժշկություններ պետք են դուն բժշկես, եթե մեղքերու թողություն դուն թողություն շնորես, եթե հաշտություններ պետք են դուն կատարես, եթե նյութական խնդիրներ կան դեր դուն մատակարարես, Եթե ադելություն գա դուն սեր տապանցես։ Եվ ամեն ինչ, որ դու աղոտներ գանդեր խնդրենք աստվածայինց է, որ չարը հերացնես, չար անաստված թադավորին ինչպես սովորում ենք, որ կու ծեքիտ մեջ է նա, դեր մեր պոլոր խնդիրները կեզ ենք բերում։ Եվ սպասում ենք կու պատասխանդ ամենազոր, ամենակարող աստված։ Եվ այս պոլոր խնդրում ենք կու անբան պարքին համար Հիսուս Քրիստոսի անունով անուն հոր և որդվո և օգնի սրբո։ Ամեն։ Եվ իմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Օգնության քաղցը, հաղորդակցությունը ձեր բոլորին դլա հիմա, հավիտյանս հավիտենից, ամեն երդախաղությամբ, ասված ձեր